Kapuyu takıyor. Sait Sare. Uşadırsın. Kapuyu takıyor. Sait Sare. Batoni Hingo Hingilokya. Tarihi 31 Hasaka Hanyur Batson Ina. Profesyonel ringum. Araçın akamı menam martu. Ներկայացնելով Իրանի իսլամական հանրապետությունը։ Ուշադրություն։ Կարմիր անկյուն։ Վահե Ուշադրություն, Կարմիր անկյուն, Վահե Բադալյան, 65 կիլոգրամ, 17 տարեկան, ուշադրություն, ընդամենը 17 տարեկան, հասակը 177, պրոֆեսիոնալ ռինգում անցկացել է 2 մենամարտ և ճանաչվել մարտով! Հիշեցեք, հակառակորդը 31 տարեկան, իսկ մեր հայրենակիցը Վահե Բադալյանը ընդամենը 17 տարեկան!
Thank you.
تشانشوم باهيم مشاهدون باكيفاتر بان هاماج رينجيم هرابيلوم سپورتی یه ویری تاسرچان هرسری نخراری خورد هکن تیگران میکایلیان